Սուրեստեր հավաքվելին Հադրութի հիմնականում Հադրութի հասարակությունը, բայց մեր կոչ են կարել հավաքվել Օմարից, Մռավից սկսած մինչև Արարքս բոլոր հաստականներին կոչ են կարել հավաքվել, հավաքվում են ժողովուրդը, հիմնական հավաքը 10-12-ը, այն մի քիչ սակավամակ է, բայց փորձը ցույց է տվել, որ հիմնականում հավաքում են Հադրութի մնացած շրջաններից գալիս են, սակավ են գալիս, պատճառը չեն հասկանում։ Մեր այսօրվա հիմնական պահանջը սոցիալական անաշխարհությունն է, սոցիալական հասցեն են, մեր բացի դրանից կառավարությունից պահանջում են հաղթականի ստատուսան մեզ, դեպ էլ չի ստացվում, նաև այսպիսի վիճակ է հիմա սոցիալական հարցերի տեսակետից, հուլիսից կտրել են, մինչև հուլիս ամիսը երկու տեսակի սոցիալական աջակցություն են ստանում, մեկը բնակարանների վարձեր, մեկ էլ 68,000 դրամ, 30,000 բնակարանների համար վարձ, մեկ շնչին և 68,000 ժողովրդի հիմնական մասը ստանում էր սոցիալական նպաստ ապրուստի համար, հուլիսից կտրել են, 30,000-ները տվել են նաև մինչև օգոստոս, բայց մեկը հուլիսից կտրել են, ընդ որում ինչպես են կտրել, ժողովրդի տեղյակ չեն որ կտրում են, հիմա չեն պատասխանում հարցերի, մի ար ժամանակ առաջ, որ դիմում էինք, ասում էին դե կտրել են, էս ա կլինի, հիմա հիմնականում երբեմն զանգերի է չեն պատասխանում պարզապես, չեմ ուզում աննկան, բայց նա պաշտոնյա էր, որ ասում ա առաջ, որ ոչինչ ոչ ձեր չեն պատասխանում, առաջ ինձ գոնե պատասխանում են, հիմա ինձ չեն սոցիալ-նախարարությունից պատասխանում, այսինքն երևի որոշել են այդպիսով ասկացնել, ինչ անեն, ժողովրդի վիճակը չհետաքրքրում, ինչպես առաջը ձմեր է գալիս, հիմա ինձ որ որոշում են ընդունել, գիտեք բոլորին հայտնի է երևի, որ մեկ շնչի տարես են 25,000 դրամ, դե հիմա ով չի պատկերացնում Երևանի կյանքի արժողությունը, ինչ բան է 25,000-ից մարդիկ պետք է տան վազարեն, ապրես հոգա, չգիտեմ ինչ անեն, շողատկուս պատերն ինչ անեն, անհասկանալի է, հետ էլ որ օգոստոսում սկսել են հայտարարել, որ տալու են, դեռ չեն տվել, դեռ չի անգամ դրել, որ նոյեմբերի 10-ից արդեն մարդիկ կարող են ստանալ, բայց չգիտեմ, էլի կլինի թե չէ։ Առաջարկ որպես այդպիսին չկա, կավաքել առաջարկ կա, բայց չկա առաջարկ, իրանք խոսում են, առաջարկ ենք էլ որ հավաքեն ժողովրդին հետները, քննարկեն ժողովրդի ներկայացուցիչներին, քննարկեն ասեն հետ վերադարձեք, այսինչ պայմաններով հետ վերադարձեք, պայմանները այս է, բայց իրանք խոսում են, որ հետ ենք վերադարձնելու, պայմանները ենք ստեղծելու, ի՞նչ պայմաններ ենք ստեղծելու, լսել եք երեկված այդ դիմասին, լսել եք, ես հիմա չեմ հասկանում, ի՞նչ իշխանություն, մարդուն ուղարկում ես թշնամու, քթի տակ, աշխատելու, ոնե մի հատ զինվոր չեն դնում հետը պաշտպան, զենքոր բարձ չեն դնում, դերը գալիս ատեսնում, հապրգած թշնամի, դիմացը տեսնում է, դիմադրություն չկա, անմեղ աշխատող ժողովուրդ են, թվում սպանում է, ու այստեղ մեզանում կան ղեկավարներ, որ ասում են թուրքի հետ պետք համակերպել, բայց գիտեք ինչ են ասում, ոչ թե նրա համար, որ իրոք հետ են ուզում, այլ որ Մոսկվայի զանգերեն ասում թուրքի հետ պետք համակերպել, Մոսկվայի հետ չէ այստեղ հայերը զոհնի չի զոհին, իր քաղաքական հարցերն է լուսում, մեր իշխանությունը ասեմ, իշխանությունը չասում ոչ մեկի չնեղանա, մեր քաղաքացիներ, քաղաքական դասական, քաղաքական ուժերը ծափ են տալիս, ակարգերով ձեր ֆիրմամիսով Ռուսաստանը ասելա վերջ, որևէ մեկին չի հետաքրքրում ժողովրդի ապահովությունը, լավ, առաջարկ, ընդրեմ, առաջարկում են հետ գնա, խնարկենք, իրանք պայմաններ չեն ասում են խնարկենք, ապա բնակարան ենք տալու, մի քանի անգամ դու Արցախում տարբեր դերում, ոչ Հադրութը համենամեջ, Հադրութը հետ բերելու մասին չեմ ուզում խոսեմ, որտեղ ռուսը վետո է բերել, Հադրութը հետ բերելու, հիմա նայեք, մի քանի անգամ իմ ելույթների ժամանակ ասել եմ, երկու-երեք բնակավայր հաստատ ասեմ, որտեղ նայեք, բանի մոտ վարանդայի կամ ինչպես առաջ ասում եք, Ֆիզունիի մոտ մի հատ գյուղ կա, թական անունով Ղարաբազար, հայկականը չգիտեմ, փորացել եմ ինչ եմ ասում, այնտեղ սարքել են բազմաթիվ տներ, նույնիսկ դպրոց,
Vaz yerpek tas sutalı samile şekeri motor vansel dinasel ekin ekin teselim. Ni hat mazer yuri paneli duru çimbas. Man hep ver adına geçsin 25 kompleks tara parına da. Betka arma saras katan kulena, betka apuz kulena, betka apahuvusunena. Himas kısın dinas araçarkal bana apahuvusunu çıkar. Haytararım en vol. Hetek veradarlı, Vortevek et veradarlı, Rusları asın ise Azerbaycan'a. Azerbaycan'a asmayım Hayri Nikoviz Dursekek, Hayastani işkanitsinleri, Arap Arsaki işkanitsinleri çen asın. Kamer Hoğna, Münih, gerekçe araçıyor ne için? Biz geçirip hitmek için bank atar ve Arsaki parlamenti yerek çakakan uzay harsen barsırası verir. Որ ինքնորոշման իրավունք պահանջենք, անկախություն պահանջենք, մյուս երկուս, որ ավելի մեծ են, մեկը ներկայացնում է Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի կուսակցությունն է, Ազատ Հայերենի, մյուսն էլ, մյուսի ղեկավարն էլ Սամվել Բաբայանն է, սրանք չեն միացել այդ որոշումը, այսինքն դեմ են արտահայտել Արցախի անկախությանը, bu hepsi erkek kuşlar dimnakanın fondunu var. Joğurdu petki veradanan arsa. Joğurdu petki veradana petüsün boşte arsa. Petüsün onun arsa ki hanıra petüsüne kam levnaya garabay hanıra petüsün boru. Çiçen açır boçuk, çiçen açır biz hayastani petüsüne. İçine lıktı yalva boşları bel yere sorun. Talitas bayış biz karava. Bizler ankah petüsünleri yete ankam ayırı çen çan açır. İmam, Հայաստանի Հանրապետության առաջին դեմքերից բացի, որ Նիկոլ Փաշինյանն է մեկը նախագահ։ Այդ երկուսից բացի մնացել բոլոր կալիբրի ղեկավարներին հանդիպել ենք Ստեփան Գրիգորյանի, Օխվարչապետ, հանդիպել ենք Արայիկ Հարությունյանի, մի քանի անգամ Արցախի նախագահին, հանդիպել ենք Սոցապ նախարարությունը, հետո մենք սկսել ենք արդեն արշավ ենք սկսել մեր պաշտականի կարգավիճակ դրամատի, այդ հարցով արդեն հանդիպել ենք բազմաթիվ և իշխանությունների հետ և կազմակերպությունների հետ, մակ գրասենյակում ենք եղել ենք միգրացիայի վարչությունում, ամեն տեղ պատկերացնում ենք ամեն տեղ առաջի ռեակցիան լռեցնել նա, որ չգողոքային, չասենք, բանցանեին, մենք չենք կարողանենք, ասենք դուք չենք կարողանել, օգնենք գոլ է, ճանապարհային քարտեզ կաշմատեզ բարով են ասում, հազավոքելու բան, տերմինալոգիա են ասում, ճանապարհային քարտեզը ասենք, մենակ մի իշխանավոր Արցախի երեք ասենք որտեղ մի հնացած ասենք, շատ քեշտան ասում իրավական տեսակետից, բայց քաղաքական իշխանությունը պետք է դա անի, քաղաքական իշխանությունը ինչի չի անում, Բացատրությունն ու քիչ հրաշքներ, որովհետև մեր քաղաքական իշխանությունները ուզում են անպայման ամեն ինչ անեն, որպեսզի դունգան Մոսկվա։ Հիմա դուք ցանկանում եք որ պայմաններ ստեղծեն Հայաստանում, բնավ կտրի Արցախում։ Մենք ցանկանում ենք, որ մեր համար պայմաններ ստեղծեն Արցախում։ Առաջին հադրություն։ Եթե հադրություն, չտան, Հայաստանի Հանրապետությունը պետք է իր վրա պարտավորություն վերցնի, այստեղ համայնքի նման մի տարած հատկացի հադրութենեն այդտեղ հավաքածային մեջ մեծ հադրութը շրջան մշակույթների լավագի մի քիչ տարբերվում ան, որպեսզի քուչի գնան ժողովրդին։ Եվ այնտեղ պլաստարմի նման սպասել միջև հայ իշխանությունը խելքը գլուխը հավաքի մտածի հադրութը ազատագրելու համար, ինչին մենք անպայման մասնակցել ենք։ Մինակ հադրութը չէ, այստեղ կանգնած մեր ժողովրդի մեծ մասը պատերազմի անդամներ են, երկու երեք պատերազմի անդամ են,
մեծ մասը հիմնականում հայրենասեր էր եւ հայրենիքի համար պատրաստ էին կրվել ցանկացած մասում հարվածանում Շիրակում Վապանում Հադրութում բայց մեր քաղաքական իշխանություն չի ուզում կրվել նրանք գտնում են որ առաջ կրվելու ճիշտ է Լևոն Հայրյան Հանուն Հադրութի հասարակական կազմակերպության նախագահ լավ հարց են հարցը վերջացնենք մյուս բանը շարունակությունը ասեմ որ որտեղ ենք ուզում ապահով ապրել եթե Արցախի հանրապետությունում հարցում չստեղծեն այդ պայմանները չստեղծեն նաև Հայաստանում մենք դիմելու ենք արտասահմանային երկրին 3 ես 5 հատ պետության դեսպանատները նամակ եմ դրել առաջարկել որ 5000 բնակչություն ունեցող համայնքը օրինապաշտ եւ աշխատասեր Խնդրում եմ պայմաններ առաջարկել ինձ մոտ, եթե որևէ պետությունից մի արձագանքներ անպայման հեռախոսել եմ կենտրոն։ Հիմա բնակվում ենք Հայաստանում։ Ասացին որ դիմեցի ոչ բարեկամները, բարեկամները, մարդիկ անձնականներ մի տեղ աշխատանք, ասենք 5 հոգանոց ընտանիքի մի ասենք տղան գործ է ճարել կամ ինը գործ է ճարել, այսպես մարդիկ ամեն մեկը իր գյուղի ճարն է տեսնում, բայց չկա բան, կանոնակարգված աշխատանք պետության կողմից չկա, չենք տեսնում այդ բանը, խնդրեմ